Զանգում են, ասում են, «Քով կինը Ռուսիա եկեղեցի մոմ վառելուց է իջնում է տղայի հետ»։ Վախենում է իրանից։ Լուսը անջատում է գալի ու բոքսում։ Դուք անարդար եք նրա հանդեպ։ Անարդարը պետք է վախ լինեի։ Գենգորիա վիզ էս կտրեի։ Դու տղամարդ ես, թե չգիտեմ, մանյակ ես։ Այս թքեմ քո իմ պատվի վրա, արժանապատվությանս վրա, փչացած թե արյու մի ասա։ Պրոստը պետք է թքես իր վրա։ Ոչ թե դրանից հետո նորից անասնական կիրքը բավարարելու համար։ Կիսաբաց լուսամուտներ այսօր 11:30-ին Pan Armenian TV-ի եթերում։